արդեն տևական ժամանակ է, ինչ համացանցում քննարկվում է դերասանուհի Անի Երանյանի և հաղորդավար լրագրող Մհեր Բաղդասարյանի հավանական սիրավեպը։ Օրերս Անին երկրորդ անգամ Մհերին հարցազրույց է տվել տետ-տա-տետ հաղորդման շրջանակներում։ Անի խոսել է իր և Մհերի սիրավեպի լուրերի մասին, նա նշել է, որ որևէ մեկը չգիտի, ինչ է իրականում կատարվում, տարբեր վարկածներ են քննարկվում։ Դրանի պատասխան Մհերը նշել է, որ ինքն էլ չի հասկանում, թե ինչ է կատարվում, սակայն ընթացքն իրեն դուր է գալիս։ Մհերը նաև հարցրել է, թե ինչպես Անին կմեկնաբանի այն ամենը, ինչ մարդիկ տեսնում են լուսանկարներում և տեսանյութերում։ Անին կատակելով պատասխանել է, որ չի ցանկանում խոսել իր անձնականի մասին։ Ինչինի պատասխան լրագրողը հետաքրքրվել է, արդյոք Անին լավ է, երջանիկ է, դերասանուհին դրական պատասխան է տվել։ Մհերը նաև հավելել է, որ այդ շփման մեջ ստանում է դրական էմոցիաներ, որոնց կարիքն իսկապես ուներ։ Ցանկացած մարդ քո կողքին պետք է երջանիկ լինի, այլ ձևով չի կարող լինել, քանի որ դու շատ լավ մարդ ես։ Անին շոյվել էր Մհերի մտքերից և նշել հետևյալը. «Թշերդ պոկում է»։ Հավելենք, որ Անին վերջին շրջանում կերպարանափոխվել է։ Մի շրջան Անին ներկայանում էր միայն տղամարդկային կերպարով։ Նա չէր շպարվում, իսկ կարծանրվածքը բացատրում էր այն հանգամանքով, որ սկզբնական շրջանում մազերը վնասել էին, ապա նաև դերն էր պահանջել նման ծանրվածք։ Դերասանուհին նաև չէր թաքցնում, որ ուներ նյարդային խնդիրներ, ավելին վերջինս դեղահաբեր էր օգտագործում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թեպերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։